Բարև բոլորին, ինչպես խոսեցել էի, այս ամիս սպասեք ինձանից 3 տեսանյութ, ահա երկրորդը, իսկ երրորդը ես կփորձեմ նկարահանել և մոնտաժել հնարավորինս շուտ։ Այսօրվա տեսանյութի թեման բավականին հետաքրքիր է, մոտիվացիոն և հոգեբանական։ Այսօր խոսելու ենք, թե ինչ է հոբբին, ինչպես գտնել ձեր հոբբին, ինչպես ճիշտ և պատշաճ կերպով ընտրել հոբբին, որոնք են հիմնական սխալները և բացթողումները։ Եվ ի վերջո ինչպես գումար աշխատել հոբբիի միջոցով։ Եթե տեսանյութը ձեզ դուր գա, անպայման գրեք լայք և բաժանորդագրվեք ալիքին, իսկ եթե ուզում եք գրել ձեր կարծիքը իմ տեսանյութի հետ կապված, ապա մեկնաբանությունները ձեզ համար են։ Ինչ է հոբբին։ Հոբբին դա գործունեության մի տեսակ է, որով անձը զբաղվում է իր հանգստի ժամանակ, բնականաբար դա մարդուն հաճույք է պատճառում։ Հոբբին դա մի բան է, որը անձը առաջին հերթին սիրում է, գնահատում է և մեծ ուրախությամբ պատրաստ է դա անել իր ազատ ժամանակում։ Այն լավ միջոց է սթրեսի, դեպրեսիայի կամ զայրույթի դեմ պայքարելու համար։ Հաճախ հոբբին ձեր առաջ բացում է նոր հորիզոններ և հոբբիների հիմնական նպատակն է մարդուն օգնել ինքնադրսևորվել։ Ի դեպ, հոբբիները բաժանվում են 3 հիմնական տեսակների՝ արտադրել իրեր, հավաքել իրեր և ուսումնասիրել իրերը։ Ինձ թվում է յուրաքանչյուրդ հասկացաք, թե եթե ունեք ձեր հոբբին, արդեն որ տեսակին է այն պատկանում։ Ինչպես գտնել հոբբին։ Սա ամենաբարդ հարցերից է։ Առաջին բանը, որից արժե սկսել, դա հոգեբանական թեստն է։ Երբ կիմանաք, թե որն է ձեր խառնվածքը, շատ պարզ ձևով կարող եք որոշել, թե որ հոբբիով եք զբաղվելու։ Եթե դուք ունեք թույլ և անհավասարակշիռ հոգետիպ, ապա ձեզ համապատասխան են ստեղծագործական հոբբիները։ Եթե դուք ուժեղ եք, բայց էմոցիոնալ, գուցե մտածեք որևէ սոցիալական հոբբի ընտրելու մասին, դրանցից են օրինակ երգը, պարը և թատրոնը։ Իսկ սպորտային հոբբիները կհամապատասխանեն ուժեղ, բայց այն հավասարակշիռ հոգետիպով մարդկանց։ Ինչ վերաբերվում է թեստին, այն դուք կգտնեք տեսանյութի ներքևում։ Ցավոք թեստը հայերեն լեզվով համապատասխան ես չգտա, բայց գտա ռուսերեն լեզվով նկարագրությունների բաժնում։ Դուք կարող եք նայել և էջը կարող եք թարգմանել Google-ի միջոցով։ Գուցե թեստը ձեզ չօգնի և դուք չհասկանաք, թե ինչ եք ընտրում, ապա ձեզ առաջարկում եմ ձեզ մոտ 1 շաբաթվա ընթացքում մոտավորապես պահել բլոկնոտ, նոթատետր նույն ինքը և մատիտ և 1 շաբաթվա ընթացքում զբաղվեք տարբեր տեսակի հոբբիներով։ Այդ ընթացքում անպայման բլոկնոտի մեջ գրառեք, թե ինչը ձեզ գոհացրեց, ինչը վստահություն տվեց և ինչպիսի հույզեր փոխանցեցին յուրաքանչյուրը։ Այս ճանապարհով հոգեբանորեն ավելի ճիշտ կգտնեք ձեր հոբբին։ Մենք արդեն քննարկեցինք, թե ինչու է անհրաժեշտ հոբբի գտնելը, բայց հիմա պետք է խոսել այն սխալների մասին, որոնք մարդիկ թույլ են տալիս։ Դուք կարող եք ապահովել ձեր ժամանակը նրանով, ինչով ցանկանում եք, բայց կարևոր է, որ դա ձեզ շեղի առօրյա գործերից և հաճույք պատճառի։ Երբեմն պատահում է, որ մարդիկ իրենց կյանքում փորձում են տարբեր տեսակի հոբբիներ, որոնք բոլորովին չեն համապատասխանում նրանց և այս դեպքերում դրանք խլում են ժամանակ և գործնականում իմաստ չեն ունենում։ Մեկ այլ սխալը չափազանց շատ զբաղվելը դրանով, ձեր նախընտրած հոբբիով, դրա պատճառով կարող են տուժել կյանքի ավելի կարևոր մեկ այլ ոլորտներ՝ աշխատանքը, ուսումը, հարաբերությունները։ Հիշեք, որ հոբբիները ազդում են միայն այն դեպքում, եթե ձեզ դուր են գալիս, բայց չպետք է ձեր ամբողջ կենսական էներգիան նվիրեք միայն ձեր հոբբիին կամ հոբբիներին։ Ինչպես աշխատել հոբբիի վրա, այսինքն հոբբին ունենք, պետք է այն զարգացնենք այնքան, որ նա կարողանա մեզ տա հնարավորություն գումար աշխատելու։ Ասենք թե դուք ուզում եք գնել iPhone, որը արժի մոտավորապես 500,000 դրամ, և ասենք թե ձեր հոբբին է պատրաստել հոտավետ մոմեր։ Այսօր Wildberries-ում, որը on-line ամենաարագ առնողնով խանութներից է և վերջին շրջանում բավականին հայտնի է, կարող եք այնտեղ վաճառել ձեր մոմերը։ Նամանավանդ, որ մոմերի այնտեղի արժեքը 2500 դրամ է։ Խոսքս գնում է այս տեսակի մոմերի մասին։ Նրա նյութերի ծախսը կկազմի մոտավորապես 1000 դրամ կամ ավելի քիչ։ Եթե ունեք
մոմը արդեն պատրաստի։ Եթե դուք մեկ մոմը վաճառեք 2000 դրամով, ապա ձեր եկամուտը կլինի 1000 դրամ։ Իդեպ դա կլինի շուկայական ամենացածր գինը տվյալ խանութում, որը որ ես նշեցի, եւ վաճառվելով մոտավորապես 500 մոմ, դուք արդեն կունենաք 500,000 դրամ եւ կգնեք ձեր երազանքների իրը։ Եթե վաճառեք 2500 դրամով, որը եւս նորմալ շուկայական գին է, ապա վաճառելով 334 հատը, կունենաք այդ գումարը, դա մի բան էլ ավելին, եւ դա կարող է ոչ միայն օգնել ձեզ գնել ձեր երազանքների իրը, այլև դառնա երկրորդային աշխատանք, այն որ պատրաստելու համար պետք է մոտավորապես 3 օր դադարներով։ Սա շատ լավ է աշխատում այն մարդկանց համար, ովքեր պատկանում են հոբբիների առաջին տեսակին, այսինքն արտադրում են իրեր եւ վաճառում։ Երկրորդ տիպի մարդիկ կարող են վաճառել իրենց հավաքած կոլեկցիան եւ սկսել հավաքել մեկ այլ ոլորտի կոլեկցիա, որովհետեւ կան կոլեկցիոներ, որոնք դառնում են մեգա կոլեկցիոներ։ Մարդիկ կան, որոնք դրանով հետաքրքրված են եւ մեծ հաճույքով կգնեն ձեր կոլեկցիան։ Ուսումնասիրելով վիդեոբլոգը ես գումար եմ աշխատում, եթե իմ քոնտենտը սկսի մոնետիզացվել, այսինքն ես ունենամ մոտավորապես 1000 բաժանորդ եւ 4000 ժամ դիտում, ես կկարողանամ դրանով որոշ չափով գումար աշխատել։ Այդ դեպքում պետք է դուք բաժանորդագրվեք եւ հաճախակի դիտեք իմ նոր տեսանյութերը։ Եթե դուք ուսումնասիրում եք օրինակ ամենամիջազգային լեզուն կամ ամենապահանջված մասնագիտությունը եւ ունեք ներդրում անելու հնարավորություն, կարող եք գրել գիրք դրա մասին։ Դրանում ձեզ կօգնեն հրատարակչությունները եւ խմբագրությունները, բայց այս դեպքերում հիմնականում պետք է ներդրումային որոշակի գումար ունենալ։ Իսկ եթե չունեք տվյալ գումար, կարող եք սկսել դասավանդել։ Դասավանդելով կսկսեն ձեր կուրսերը գնել, որից դուք կստանաք բավականին մեծ գումար։ Հոբբին ցանկացած դեպքում կբերի գումար։ Մնացեք մոտիվացված ձեր հոբբիով, իսկ այսօրվա համար նախատեսել էի այսքանը։